Médoc, où le poids et l'ennui me courbent le dos. Այսօր գրադարանավարի տոնն է, նաև մեզ համար խորհրդանշական է, տոնը կրկնակի է, քանի որ մեր գրադարանի կազմավորման 25-րդ տարելիցն է։ Traînant un parfum poivré de pays inconnus et d'éternels étés où l'on vit presque nu sur les plages. Տարես տարի վերանում է այն միտքը, որ գրադարանները միայն գիրք սպասարկելու համար են։ Մեր օրյա գրադարանները մշակութային են, նորարար են, ստեղծարար են, նույնը նաև վերաբերում է գրադարանավարներին։ Ուզում եմ, որ մեր բոլոր գրադարանավարների միտքը միշտ լինի անսպառ, աշխատեն սիրով, սիրեն իրենց աշխատանքը և նրանց ամեն մի օրը լինի նույնքան հետաքրքիր, որքան որ մեզ շրջապատող գրքերն են հետաքրքիր։ Dans les bars à la tombée du jour avec les marins. Ինձ համար և մեր բոլոր աշխատողների համար գրադարանը դա այն վայրն է, որտեղ մենք համախմբված ենք մի ընտանիքի պես։ Մոտ 40 տարվա աշխատանքային ստաժ ունեմ, որ նվիրել եմ գրադարանային գործին։ Կարևորում եմ այս գործը նրանով, որ դպրոցի հետ համատեղ կրթում ենք շատ աշակերտների, նաև մեծահասակների, մեր գրադարանից օգտվում են բոլոր տարիքային խմբերը։ Սեր գրքի հանդեպ, սեր երեխայի նկատմամբ, երեխաների նկատմամբ, սեր կատարածդ աշխատանքի նկատմամբ։ Ի ուրախություն ինձ, մենք ունենք շատ ընթերցողներ գրքային տարբերակով և մեր գրադարանավարները ամենօրյա աշխատանք ունեն։